Երբ որ կա գիտակցություն, որ քանդում են, հա, ու այդ գիտակցությանը թե տանհնարին է ապրելը, այսինքն դեռ շենքը տեղում է, դեռ մարդիկ էստեղ են, հա, մարդիկ կան, մենք կանք, եկել ենք, չէ, իսկ ոնց որ կարող եք տեսնել, շենքն էլ է տեղում դեռ։ Բոլորը իրենց ֆոտոխցիկներով եկել են, նկարելու են շենքը, հետո լինելու է մութն ընկնելուն մի քիչ պես, լինելու է կինո ցուցադրություն։ Ամերիկյանների ակումբի շենքի խնդիրը այս պահին շատ հրատապ է, քանի որ այս օրերի ընթացքում արդեն քանդման աշխատանքները սկսել են։ 130 տարվա շենք է սա, եւ աֆրիկյանների հայտնի ընտանիքի հիմնադրած շենքն է եղել։ Աֆրիկյանները եղել են այն ընտանիքը, ովքեր Երևան քաղաքում ապրելու ջուր են անցկացրել, այսինքն նրանց ֆինանսավորմամբ, նրանց ջանքերով Երևան քաղաքում առաջին անգամ անցկացրել են ապրելու ջուր։ Բացի դրանից զբաղվել են ձեռնարկատիրական գործունեությամբ, կառուցել են նմանատիպ շենքեր, մի քանի շենքեր են կառուցել Երևան քաղաքում, մասնավորապես կենտրոնում։ Արձանների ցանկում որպես պատմամշակութային հանրապետական նշանակության պատմամշակութային հուշարձան, սակայն բիզնես նպատակներից ելնելով վերջին տարիներին քաղաքային իշխանությունները այն տեղափոխել են տեղափոխվող հուշարձաններից, որպեսզի կարողանան համալակալել շենքը եւ այն ապամոնտաժել։ Ինչպես գիտենք, դառը փորձից ապամոնտաժումը նշանակում է քանդում, քանի որ բազմաթիվ շենքեր, այդ թվում Բուզանդի փողոցի քանդված շենքերը մինչ օրս չեն վերականգնվել։ Դրանք հավաքագրվել են հին Երևան ոչ-ոչ ծրագրի փաստաթղթում եւ առայժմ դրված են ինչ որ մի պաշտոնյային դարակում։ Քարերը հաշվարեցին, համարակալեցին։ Ես ասացի, ես ինչ եք անում, որ համարակալում ենք, որ տեղափոխենք մի փոքր ներս։ Քանդակները Դարփինի աշխատանք էր այդ բալկոնը երկաթից ապրեցան։ Քանդեցին տարան։ Ես չեմ տեսել, եւ տենայի չի թողա։ Բայց մենակ կռանով կարան տանը ապրել։ Ստե ապրես, բացի դա մենյուն կազմակերպություն ասում է, եթե չքանդես, փող չեն քաթիցի քեզ։ Դրա համար ստիպած մարդիկ իրաստները քանդեցին, որ գումար արտասնեն, փոխանցեն։ Այսինքն շահագործում են մարդիկ, բանվորի աշխատանք։ Այնքան ձգձգեցին, ապեր ջան, այնքան ձգձգեցին, մարդիկ մահացան, ահագի, ինտերից երեք հոգի մահացավ, մամաս մահացավ, տատս մահացավ, երես մահացավ, բայց ես չեմ ելնել ապրել, ես մա տրակտոր ելնի վրես, ոչ փող են տալի ցավատան են, ոչ էլ կարողանում ես մա, բայց ես օրինական հաշվարված եմ ստեղ։ Մարկային հիվանդանությում եմ ծնվել, ստեղ եմ ապրել, հարևաններս կարամ լրիվ թղթերը բերեմ, որ ստեղի բնակիչ եմ ես, հին Երևանց են այցելել։ Իսկ իրան ինձ հաշվի չեն առնում, այդ ժամանակ, որ իրանք եկել են չափեր ձևել են, ես ստեղ չեմ եղել, դատապարտված եմ եղել, դե այդ Ինքստիկյան գրանցումից դուրս է գալի ժամանակավորապես, հիմա էլի նորից գրանցված են, ինձ հետ չգիտեմ ինչի մարդու տեղ չեն դնում այցելել։
դիպուկուրմանա, մեր էլ էլ դեկ ինչ կա, ոնց կա սուտաղաս կանացա։ Պես հարևանս փողիան չնին հատուցեն, ինքը պայմանագիրեր կապերս ստադյոնի մոտ շենք են սարկում, ըտեղ պետք է տուն ստանա։ Ինքը եկա, որ ես պոլերը քանդի, ես իրան խնդրեցի, ասի ցավը տանեմ, Կարեն ջան, մի քանդի, տեղ չունեմ մնալու, եկա տեսա բալկոնս քանդած արդում ես, ես երկրորդ հարկում էի ապրում։ Իսկ իմ եղբայրը ասում է, եթե դուշ չգաս, մելելուն կազմակերպությունը ինձ 2 միլիոն շտրաֆ կգրի, ես չգիտեմ էլ ինչ պայմանագիրա։ Այսինքն քուրի ջան, հիմա փողոց եմ մնացել։ Տերյան 11, բնակարան 14-ին գրանցված է։ Երում, ահա։ Հոսանք էլ արել, պատմեմ չտանին։ Հոսանքներ ենք մուծում, ցավը տան, ջուրներ ենք մուծում, քուրիկ ջան։ Օրինական մարդիկ ենք։ Ինձ Երևանցին, այսպես կարելի է ասել։